Ողջույն։ Ողջույն։ Ապրիլի 5-ն է, 5-ին 15 է պակաս։ Ռազվետկան մերոնցից հայտնել էր, որ երեկ ու այսօր 10-ից 5-ը Կարապի լճում սիրահարներին նվիրված, հա, ճիշտ եմ ասում։ Սիրացիներին։ Բայց ես գիտեմ սիրահարվածների, սխալեմ, հա։ Չէ, սիրացիներին ծուցահանդեսն է։ Ուշում միտքը սիրահարվածներն են, այ մարդ, սխալեմ հասկանում։ Հիմա կպոկվենք ընդեղ, ուրիշ պլաններ ունեինք, ճիշտ է, բայց իզուր ենք երևի գնում, որտեղ ուշացել ենք արդեն, բայց դե, գնացինք։ Սայատնովայի վրա հաջողվեց կանգնել։ Գիտեք ես պրոբլեմը, որտեղ տեղ, ընդեղ կաց։ Չնայած մեզ Կարապի լիճ էր պետք, ինձ որ լրիվ ուշանանք, գնացինք։ Ես ինչ որ նոր տեսքի աղբամանա, չէ՞, կլոր էին մինչև էդ սաղ, այ հենա են մեկի նման։ Հագեց ես աղջիկը թարսիտես, այ ես, սաղ կադրերիս միչ կան ես աղբամանները։ Ես մանկական է, չէ՞, ես կյավում։ Հա։ Փոքր էին գալիս էին։ Ճիշտ է։ Պաստորեն Աղաքին երկար մնաց։ Այսօրվա Երևանի համար դա ցածրություն է։ Հա, էլի։ Ես գուրմունքը դեռուժն էլ շատ երկար մնաց, բայց հետո վերջը տեսել աբովանը։ Անեցին։ Ընդեղ արքայակակաչներ են, ես ամոտենանք, տվեց լուսը, պոկվանք։ Արևիտակ ինչ է, ինչ սիրում, Խապանցում։ Ես էլ կենտրոն թաղապետարանի մոտ են։ Ստեղ են զակսավորված են, հա։ Զակսավորված է։ Այո, եվ շատ բազմաց։ Սրանց մեջ էլ կան գեղեցկուհիներ ու նենց հասարակ։ Նա իր ընտեղի նկարմիրով ինչ սիրում է։ Հա, դրան հավանեցի։ Չգիտեմ, նենց պարտակ անում։ Հա, ես ուզում էի ասել ինչ որ անհամեստ է մի քիչ։ Օրինակ էս կողքին։ Այդ կոլոտա է, նկատում ես։ Հա, կոլոտա։ Էս ձախ կողքին է, այդքան հպարտ չի, իսկ նա լրիվ բացվել է։ Մենք ստեղ էինք էլի նոր այն Հաշմերուկում։ Ես ու մեզ անայդ է ես պլատֆորմաները, որ նոր մոդա ընգան, ասում էին Հարամյատրիչի պլատֆորմից բանուն եմ կեզ ասելու։ Ռուբլիով առա սապոգներ։ Չէ լուր, այդքան փող տվիր։ 300 ռուբլով։ Մերոնք տվին, այն ժամանակ ամուսնացի։ 300 ռուբլով 20-րդ կարելի էր Սոչի գնալ։ Դե մոդա է, բայց ի՞նչ ամենից, մոդա է զոհ գնացի։ Այս սրճարանը բացվեց, հլ այդքան չկան նստածներ, բայց սեղանները լավ փայլում են։
Այսպես անհույս ուշացել են կանայդ, ալ եմ կչը մոտենը, արևը էլի սկսեց զմայլացնել, այսա անջատվելու եմ անայդ։ Ավեց նկատել ես մի օրը ծնց, նա ավարև ու տորա, մի ուզորը մրայլով, հետու նորից։ Դե ճիշտ է էլի, որ շատ չլը կստվեն։ Շատ չի կշտանաս, էլի հագենաս։ Ահա, որ գնահատես։ Սա էլ մեզանց նվեր բոլոր կանանց, իսկ գեղեցիկ թուխը յասամանին։ Լավնա։ Բայց իրոք ես տարի, ինչ կան, մոտ մի ամիս շուտ չէ ծաղկեց։ Հա, մի ամիս ուղեր, ոչ թե մոտ, ոչ ուղեր մի ամիս։ Գրուրու ճան, տենում ես, սենց ստացվեց ես տարի էլ, ես ամյատ էլ ես ամանը։ Նուրդ կգույնի ես ամանադես։ Գործից հասկացող յասամանը։ Ես ջուրը քիչ է ինչ-որ, հա, կիսատ վարած։ Երևի նոր են լցի։ Մի տեսակ։ Դե երկու օր առաջ չկար ջուրը։ Ճիշտ է։ Անայդ, այնտեղ նավեսի տակ սեղանիկներ են երևում, երևի էդ է։ Լույսը հաջող չի, երկեմ ութաշատ։ Գնանք նայեր։ Գնանք երկեմ, նա։ Դա ես կողնել ծուստամ։ Սիրում ես մրի վարյում տակ։ Հատ մարդկան ծուստամ, հետո էլ։ Ես էլ մի հատ նվեր արեցինք ու մի հա։ Կաշվեշիք։ Ենք դարձնում։ Ցլվելոցը։ Գարնան վիսնիկ, ոնց է հայերեն, վիսնիկ։ Վիսնիկ։ Հա։ Ինչ-որ լուր բերող, լրաբեր, ինձ մի բան։ Մուտ միշտ էտ ձեղ ասոցիացը երեկին։ Դե բնական է, ձունը հալում, հա։ Սպորտային հակուստումը, հա։ Սպարցմեն, հա։ Բայց ես արևը ու կանանչ է, չէ, իրար հետ ինձ ինչ ու դրախտային բան են ստեղծում, չէ։ Երկ խոսության մեջ են։ Սիրիացիները որոշ մասը փակվել են արդեն, բայց ինձ թվում է կհասկանանք ինչ է եղել։ Հա, երևի ոնց որ այդ հնդիկների ցուցահանդեսն է, նման մի ձևի բաներ սա է, տես ընդեղ ինչ որ։ Հա, յարմարկայի տիպի բանը, հա, ինչ որ։ Ինչ որ միշտ երեխեք արձանի վրա վազվզում։ Երեխեքի համար փոքր ատրակցիոն է։ Համար։ Այլ ինչ արա ձեռը։ Ուրախալիան նայել մի կողմից, մի կողմից է արձանն են փչացնում, հա։ Լավ, այդ գրանիտը ոնց են փչացնում։ Քայլում։ Ես մեր ծանոթը գնաց, սպորտսմեն շունիկը։ Ո՞նց տասներով է շունը, ես չտեսեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք, լավ։ Աշակերտ էր։ Հա, ունեն են ամենը չարերից։ Հա, ճիշտ է, էլ իրանց արտադրության։ Հա, հեմ է, հաղաքին կա հանայիտ, են կողմ են, այի։ Այս կողմ են կան ճիշտ ամսը։ Հա, ես ոչ չէ ինք նկատել։ Հա, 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 հա,
Մոտեցի։ Ա, բարձվեց Բաբաջանյանի մոտ ձեր երեխաներն էին, հա՞։ Ոնց է, հարմարվել եք Երևանում։ Լավ, շատ լավ։ Հա, լավ, իրոք։ Հա։ Ոչ թե որ նկարում եմ։ Չէ, չէ։ Իսկ ծանր չէր բա տնից տեղից կտրվելը։ Դե հաստատ որ ծանր է։ Ծանր է, բայց ստիպված մարդիկ թողել են իրանց։ Իստեղ հիմա տուն տեղ ունեք, թե վարձով եք մնում։ Արդեն մոտ օրեն ունենք։ Ունեք արդեն, գնել եք։ Այո։ Այո, լավ։ Բայց մինչե մա վարձով ենք գնում, մինչև 2-3 ամիս, բայց կանցնենք մենք։ Հա, վերանորոգ եք տունը, հա։ Մենք։ Այս գույնն է շատ սիրուն, այս ինչ։ Հա, այս ուզորը բավական լավն է։ Դի քարեր են, լրիվ մանար քարեր են, փիրուզա, սև ցերկոնա, դեղին ցերկոնա, փիրուզ, սև ցերկոնա։ Ահա, տենց լրիվ քարեր են, հա։ 200 հատ քար դա։ Դա։ Դե երևի նկատել եք, Երևանում շատ կան լավ վարպետներ, բայց ձերը իհարկե յուրօրինակ է։ Ամեն մեկը իր ոճ ունի։ Հա, ոճը տարբեր է, իհարկե։ Էսենց դուք եք պատրաստում, թե։ Հիմա այստեղ չեմ կարող պատրաստեմ, թե քանի 7 օր վաճառում եմ, 7 օր վերնիսաժում գայնում եմ։ Կանգնում եք։ Հա, հա, բավա պատրաստում։ Ընկերներ ունեմ։ Հա, իրար հետ եք, հա։ Որ պետք է մեկը պատրաստեմ։ Իրանք էլ են իրայից։ Այո։ Հա։ Դե լավ, ձեր գործերին հաջողություն։ Նկատում եք, չէ՞, Անահիտը մոտեցավ, ինչքան մարդ եք կան նրան կամից։ Էդ իրա։ Լենտը։ Բարև։ Բարև ձեզ։ Բարև, բարև։ Ես ձեր գործերն ա՞, թե։ Ունինք մեր, այո։ Հա։ Ձերքի ասեղնակոցները, սպրոցներ պատրաստված, ասում։ Չտ սիրում է։ Հա, լավ նան։ Մի երշկա բանց ժամանակով։ Ժամանակին ես լի փոքր ժամանակ ունեմ։ Հավանեցի։ Հա։ Գեհեդեվին, Անահիտն եք դու։ Այո։ Գեհեդեվին, ամեն օր յոթ։ Ահ, հետևում եք մեզ։ Այո։ Եվ շատ գոփապակեի, որ ուր մա հանդիպենք։ Ուզում էի։ Ես հանդիպեցինք։ Այո, շատ լավ է։ Ամեն օր գեհեդեվին, ամեն օր յոթ։ Այնչ լավ։ Ահ, շատ լավ է։ Բաց կենիր գտա, բավական հետաքրքրել, հետաքրքրել կրկիր, հա։ Ահա։ Լավ, լավ գործեր, ամեն ինչ նորմալ է։ Բարքա։ Լավ, երեք էսօր ոնց է։ Հաշվի։ Չէ, երեք ավելն ա վեր այսօր։ Երեք ավելն ա։ Չէ։ Հենց որ գնա ինձ հաջախորդ։ Որոշ դի։ Ինձ հաջախորդ։ Ես ամենք նկարում ենք կգան հաջախորդները, այսօր սիրուն գործեր ա։ Մեկ շաբաթորա լսեի։ Իսկապես։ Շաբաթորած ցանտես կարկավիտարանա։ Էս շաբաթ։ Այ ծրակրած է շաբաթորա։ Այո։ Էլի ստեղ։ Այո։ Այսօր եւ երեք սպիրկի նախարարությունն ստացնա ձեր այս։ Հա, իրանք են։ Ցերնարգը, Սիրիա հայ։ Ահա ինգերը մինչեւ ժամը 5-ը։ Չէ, մինչեւ 7-ը։ Հա, մեզ ասացին մինչեւ 5-ն են ասը։ Մինչեւ 7-ը, արդեն հիմա 5-ը, 3-ը մինչեւ 7-ը մնացին։ Հա։ Շաբաթորան ուտենք։ Շատ ուրախ եմ։ Դե գնացին, ստեսնում ձեզ, ձեզ լավոր։ Անահիտ ջան։ Ստեսնում ձեզ։ Անպայման, անպայման։ Բանի կնայեք։ Անպայման, շատ սիրով։ Ինչ ոնց է Երևանը, հավանում եք։ Այո։ Գեղեցիկ է, շատ սիրում է։ Փայց, փայցեր շատ գա։ Ահա, մի հատ, մի հատ բայց, շատ մի ասեք, մի հատ։ Շատ է։ Շատ ասեք, մեկ է։ Գամ գգրծնաբադենք։ Ստեսին ձեզ, լավ ուշ։ Շատ ստեսյում, ստեսյում։ Մարդ ձեզ։ Բարե ձեզ։ Գրանատ, չէ, նուրը։ Այո։ Ինչես։ Լավ արդյոք։ Ձեր ժողովուրդ։ Ձեռնում։ Պետք է գաք նայեք, ես հիմա ես չեմ սկսի միմի հետ ցույց տալ։ Մեկը մեկից լավ գործեր են։ Ինչ սա բոտ։
Ես էլ Անահիտին շատ դուր եկավ, դեն մեկ ինչ նուրը։ Նենց լավ ու ծուր հատիկներ են նույնիսկ եկա։ Գրանատներ են մեջը դրած, չէ, հատիկները գրանատ։ Նռնակար, հա, նռնակար։ Նռնակար, հա։ Ես տարբերակը կարմիր ցիրկոններ են։ Հա, ցիրկոնները։ Ես մեկը նռնակար է, մի քիչ դեպի բորդո է խմում։ Ես մեկը նռնակար է։ Այս է, հա։ Եսի Էմալը արից։ Շնորհակալություն շատ։ Հաջողություն։ Ստեսին ձեզ։ Ստեսին։ Բախի են սիրիացիները լավ ժողովուրդ։ Չգիտեմ։ Ավելի շուտ Սիրիայից եկած հայերը։ Ինքան են տեսած են, չէ, պատերազմը բան։ Բայց բարի են շատ, դե ես այդ խմբի հետ որ պարապում էին։ Ես էլ ինչքան հանդիպել եմ, շատ լավ մարդիկ են եղել։ Կարող է մարդ ինչքան դժվարություն է տենում, այնքան լավն է դառնում։ Բարի է դառնում։ Բարի չէ, մուդրի ոնց է հայերեն։ Իմաստուն է դառնում։ Կյանքը սկսում է գնահատել։ Ժողովուրդ ջան, հավատացեք, լավ գործեր շատ կան, ես ուղղակի չեմ կարա այդքան մանրամասնեմ։ Ասեց շաբաթ օրն էլ է լինելու, չէ՞։ Հա։ Հա։ Դե երևանցիները կարան գալ։ Ես ստեղ եք սարքել։ Այո։ Ինքը իրանք պատահանը գավաթ է պատրաստի։ Հա, դուք վրան նկարել եք։ Այո։ Դա ցույց կտաք ինչ էլ գրած։ Սիրուն աղջիկ։ Սիրուն աղջիկ։ Լամ չգա քեզի նման։ Երեպե սիրամարգնել եք դուք նկարել։ Հա բա։ Ամբողջ։ Այսի փորի մեջ դրծվել է, քույնը չի մակրվում լեբանալուց։ Սենց է աշխարհի լավագույն հայրիկը։ Հա։ Մեդալնի ունի։ Որտե՞ց եք։ Հաբարանջան։ Երևանից։ Հա։ Իսկ դուք։ Սիրիայից։ Ել չեք գնալու, մնալու եք ստեղ։ Այո։ Չունի աշխարհը քեզ նման։ Չունի աշխարհը քեզ նման։ Երկերից, հա, պաստորեն։ Այո, մամի չեմ քեզ։ Լավ մտահղացում։ Չափսոս։ Շարֆելգա։ Բայց մեզ ասեցի։ Այ բենարա շապատորն էլ ալի։ Շապա։ Մի շեմ, մի դեր այն քինը ասեց որ շապատորն էլ ալի։ Ամենքս չենք բայց։ Հա, ոչ բոլորը, հա։ Ոչ բոլորը։ Զուրա։ Գնացինք, հայր։ Ստեղ ծուն։ Չնայածն ձեզ շատ։ Երտակ բարի, բարի եկաք հազար բարի։ Բարեզես, բարի եկաք։ Բարեզես, բայց արդեն մեր գնալու վաղն։ Մենք ավելի երկանգ ենք, այնքան կես ժամ երմիս մնաց։ Ստեղ ծուն։ Լավ որ։ Բարի եկաք։ Որտեղից է։ Կարինը ինչ լավ նկատել էր, չէ՞, ձողերը տարբեր տարիներ, տարբեր քանակի էին։ Լուսանկարների վրա, չէ՞։ Հա։ Սերամիտը։ Կոնկրետ հիմա երկու հատ է, Կարին ջան։ Դե գնացինք։